թե իշխանությունը, թե ընդդիմությունը պարտավոր է պատասխանել հետևյալ հարցին. 91 թվականի անկախությունից հետո ինչու է Ադրբեջանի բնակչությունը աճել, իսկ Հայաստանի բնակչությունը պակասել։ Ամբողջ մեր քաղաքական համակարգը, որի մեջ իդեպ մտնում են նաև քաղաքական լրագրողները, իշխանություն, ընդդիմություն, լրագրողներ, դրանք միասին կազմում են մեր քաղաքական համակարգը։ Պարտավոր են մեր ժողովրդին ցույց տալ, որ մարդաքանակի ժողովրդագրության խնդիրը իրենց հուզում է, որ իրենք դա համարում են մեր ազգի, մեր պետության գլխավոր խնդիրներից մեկը։ Ես սարսափում եմ, երբ տեսնում եմ, որ ամբողջ քաղաքական համակարգի համար այդ խնդիրը իրականում գոյություն չունի։ Բոլորը նորմալ են համարում կամ առնվազն հաշտ են այն մտքի հետ, որ անկախանալուց հետո Հայաստանի բնակչությունը պակասել է, իսկ Ադրբեջանի բնակչությունը աճել է։ Ես չունեմ այն զգացումը, որ ինչ որ մեկը մտահոգվում, տանջվում է այս մտքից, բայց չէ որ ժողովրդագրության խնդիրը երկրի հզորության ցուցիչներից մեկն է։ Ադրբեջանը Հայաստանի մասին կամ Հայաստանի հետ մի ձևով է խոսում, երբ որ գիտի Հայաստանի բնակչությունը 3 միլիոն է, եւ բոլորովին այլ ձևով կխոսեր, եթե իմանար բնակչությունը 6 միլիոն է, որովհետեւ ժողովրդագրությունը բանակի տնտեսության նման կարևոր գործոն է։ Եթե նույնիսկ 1000-ից 1 մեր քաղաքական դաշտում որևէ մեկը խնդրի մասին խոսում է ոչ թե լուծումներ առաջարկելու համար, այլ բացատրում է, թե ինչու է նորմալ, որ Հայաստանի բնակչությունը պակասում է, եւ ամենակարևորը, թե ինչու դա հնարավոր չէր կանխել եւ հնարավոր չէ հիմա էլ դա կանխել։ Ու բերում է հնարավոր ու անհնար ամենահիմար բացատրությունները։ Օրինակ, որ ադրբեջանցիները մուսուլման են, իրանք շատ են երեխա ունենում, իսկ մենք քրիստոնյա ենք, դանդաղ ենք բազմանում։ Այդ մարդիկ բայց մոռանում են, որ խորհրդային շրջանում մենք ադրբեջանցիներից արագ ենք բազմացել։ Ընդամենը 70 տարում մի քանի 100,000-անոց հանրապետությունից դարել են գրեթե 4 միլիոնանոց հանրապետություն։ Ես չեմ ուզում լսել որևէ արդարացում։ Եթե ազգը ունի խնդիր, ազգը ոչ թե բացատրում է, թե ինչու է այդ խնդիրը անլուծելի, այլ գտնում է լուծումը։ Եթե մտածում եք, որ քրիստոնյա լինելն է ձեր խնդիրը, դառեք մուսուլման, բայց խնդիրը լուծեք։ Ես քաղաքական գործիչ չեմ, բայց սարսափում եմ, երբ տեսնում եմ, որ քաղաքական գործիչների պատասխանատուների համար այս թեման դատապարտված թեմա է։ Ոչ ոք չի հավատում, որ այս խնդիրը լուծում ունի։ Հայաստանի ժողովրդագրության խնդիրը լուծում ունի։ Ուղղակի լուծող է պետք։ Պետք է մարդ, որը կվերցնի այդ խնդիրը եւ կլուծի։ Տարբեր ձևեր կան ժողովրդագրական խնդիրը լուծելու։ Մենք ոչ առաջինն ենք, ոչ վերջինն ենք։ Բայց մեր ազգին չի հաջողվի այս խնդիրը լուծել, եթե իշխանության, ընդդիմության եւ լրագրողների մեջ ոչ ոքի այս հարցը չհուզի։ Ինչպես չի հուզում այսօր գրեթե ոչ ոքի։